35-ամյա Դիանա Նահապետյանին ընտանեկան բռնության ենթարկելուց հետո 2012 թվականի դեկտեմբերի 4-ին Արարատ քաղաքում անչափահաս երեխաների աչքի առջև դանակի 21 հարվածով դաժանաբար սպանել էր ամուսինը։ Նա տարեսկզբին դատապարտվեց մոտ 4 տարվա ազատազրկման։ Վերջին 3 տարիների ընթացքում Դիանա Նահապետյանի ճակատագրին են արժանացել ևս 29 կանայք։ Նրանց ամուսինները կրում են անհամեմատ մեղմ պատիժ։ Չենք կարող պնդել, որ ընդհանրապես բոլոր տարբեր գերատեսչություններում հավուր պատշաճի գրանցվել են դեպքերը, շատ հաճախ դրանք ինքնասպանություն են որակվում, շատ հաճախ որակվում են որպես դժբախտ պատահարներ։ Վաղուց ժամանակն է, որ Հայաստանը ընդունի ընտանեկան բռնությունը կանխարգելող օրենքը, որը գոնե որոշակի քայլ կլինի կնասպանության ցուցանիշները իջեցնելու, Հայաստանում կանանց հանդեպ բռնության դեպքերը բարձրաձայնելու, ինչպես նաև մեխանիզմներ սահմանելու, որ այս խնդիրը շատ ավելի արդյունավետ ձևով լուծվի։ 2015 թվականին իրավապահներն արձանագրել են 784 ընտանեկան բռնության հաղորդում։ Մինչդեռ միայն ընդդեմ կանանց նկատմամբ բռնությունների կոալիցիա անդամ կազմակերպությունները տարեկան 2000-ից ավել ընտանեկան բռնության ահազանգ են ստանում։ Բռնության պատճառները տարբեր են՝ սոցիալականից մինչև պատերազմական դրություն, խանդ, զուգընկերոջը կորցնելու վախ, բայց կարևորը բռնության մասին ահազանգելն է։ Մասնագետների բնորոշմամբ Հայաստանում կանանց նկատմամբ բռնության լուրջ համաճարակ է։ Պատկան մարմինների կողմից էլ պայքարելու քաղաքական կամք չկա։ Մենք ունենք հայկական ընտանիքի մոդել, որը համարվում է ամուր ընտանիքի մոդել, բայց երբեք որևէ հարցադրում չի արվում, թե ինչու է այդ ընտանիքը ամուր։ Այդ ընտանիքը ամուր է, քանի դեռ կանայք, որոնք այդ ընտանիքի մաս են, լռում են, չեն բարձրաձայնում իրենց հանդեպ բռնության դեպքերը, չեն կարողանում իրացնել իրենց իրավունքները, հլու հնազանդ ենթարկվում են, միշտ կատարողի դերում են։ Ցանկացած դեպքում, երբ կինը փորձում է որևէ ձևով իրացնել իր իրավունքները կամ խոսել կամ բարձրաձայնել այդ ընտանիքում կատարվող դեպքերի մասին, կինը ենթարկվում է քարկոցման։ Այսինքն մենք ունենք մի իրավիճակ, երբ փաստացի խնդիրներով ընտանիքում ամեն դեպքում կինը իրավունքներ չունի արտահայտելու այդ խնդիրները, որովհետև համարվում է, որ ամոթ է խոսել ընտանիքում խնդիրներից, որ դա շատ ներքին է, որ չպետք է դիմել ոստիկանություն եւ այլն, այս բոլոր մշակութային խնդիրները, որոնք հենց պատրիարխալ հասարակության նաեւ արդյունք են։ Բռնության ենթարկվելուց հետո, ինչը իրականում շատ կապված է մեր մտածելակերպի հետ, մեր տղամարդկանց դերի հետ հասարակության մեջ, կինը պիտի բարձրաձայնի, կինը երբեք չպիտի լռի, քանի որ բարձրաձայնելիս նա, ասենք, կարող է դիմել իր հարևանին, ոստիկանին, կանանց կազմակերպություններին, ովքեր եւ կկարողանան այդ իրավիճակից իրեն դուրս հանել, քանի որ կինը ենթարկվելով բռնության, դա 1 օրվա եւ 2 օրվա իրավիճակ չէ, կինը պարբերաբար է ենթարկվում բռնության, շատ երկարատև կարող է դա լինել, մենք դեպք ունեցանք, որ 30 տարի շուրջ կինը ենթարկվել է բռնության, այսինքն նա արդեն զոհային հոգեբանություն է ձեռք բերում։ Հայաստանում բռնությունների տարածմանը նպաստում են նաև հայկական եթերը ողող սերիալները։ Մասնագետներն հորդորում են ուղղակի փոխել ալիքը։ Ան Գևորգյան, Վրեժ Մարգարյան, Առաջին Լրատվական։